Արամ Խաչատրյան համերգասրահում այսօր վերջին հրաշեշտը տվեցին Հայաստանի ժողովրդական արտիստ Օֆելիա Համբարձումյանին։ Երգչուհու հարազատները, ընկերները, նրա արվեստով հիացած հանդիսատեսը, կատարումներով դասերակված երգիչները վերջին անգամ իրենց լուրջ երախտագիտությունն ու սերը հայտնեցին հայ երգի թագուհուն։ Ժողովրդական երգարվեստի մեծ նվիրյալին վերջին հրաշեշտը տվեցին նաև Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը, կառավարության անդամները, պետական այրեր։ Երկար տարիներ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Օֆելիա Համբարձումյանը բեմից ու էկրանից հնչեցրել է հայ ժողովրդական երգը, դրան հաղորդելով իր երանգը։ Նրա երգացանկում առանձնահատուկ տեղ էին գրավում Սայեդ Նովայի ստեղծագործությունները։ Հավատարիմ հանդիսատեսը սիրելի երգչուհուն վերջին հրաժեշտը տվեց բարձր ծափերով։ Օֆելիա Համբարձումյանը կատարողական արվեստի մեջ, հայ կատարողական երկարվեստի մեջ իր բարձրագույն տեղը ունի, մեր հայ երգի տագուհին է, և ես կարծում եմ, որ իր երգով և իր կատարողականով շատ-շատ սերունդներ դաստիարակվեցին և կդաստիարակվեն։ Նրա երգը վարակիչ էր, նա հեռվից հեռու սովորեցրեց մարդկանց, չշփվելով աշակերտների հետ։ Ես ինքս անձամբ, ես ինքս լսելով նրա երգերը ու մտածելով, որ երգչուհին հենց այդպիսին պիտի լինի, ու ես երազեցի դառնալ երգչուհի։ Մեր սերունդի համար մեր ամենասիրած երգչուհին է եղել, մենք ապրել ենք Օֆելիայի երգերով։ Լորա Մարտիրոսյանից հետո առավել ևս Օֆելիա Համբարձումյանի իր այն արվեստը, որ կրում էր, այդտեղը դատարկ մնաց, մենք չունենք փոխարինող, դա ահազանգ է։